ՀԱԾ-ը կամ ԿԳԲ-ը, կարճ ֆիլմեր 5, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մենք կարոցեցինք առաջին եռանկյունին, թե իրականում ովքեր են Վարագույրի հետևից կառավարում Հայաստանը, նախոր ֆիլմերը պետք է դիտել, կարճ ֆիլմերի ամբողջականությունը, որպեսզի հասկանանք։ Այժմ քննարկենք եռանկյունի երկուսը։ Եռանկյունի երկուսում տեղ է զբաղեցնում ՀԱԾ-ն, Հայաստանի ազգային բոլոր ծառայությունները անվտանգության հարցով, ինչով են նրանք զբաղված և ինչ գործողություններ են կատարում։ Եթե մենք Վիկիպեդիայից վերցնենք ազգային անվտանգության մարմինների կազմվածքը և կարդանք, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մարմինները Հանրապետության անվտանգության միասնական համակարգի բաղկացուցիչ մասն են և իրենց իրավասության սահմաններում ապահովում են անձի, հասարակության և պետության անվտանգությունը։ Կազմված են կենտրոնական և մարզային մարմիններից, սահմանապահ զորքերից, ուսումնական կենտրոններից, հատուկ նշանակության և այլ ստորաբաշանումներից։ Հասկանալի է, շատ պարզ և գեղեցիկ գրված է, որ նրանք ապահովում են Հայաստանում ցանկացած անձի հասարակությունը, անենք, դա արդեն մեզ չի վերաբերվում, և պետության անվտանգությունը։ Ազգային անվտանգության մարմինների գործունեությունը, ազգային անվտանգության մարմինների գործունեությունն իրականացվում է հետախուզության, հակահետախուզության, ռազմական հակահետախուզության, պետական սահմանի պահպանության և հանցագործությունների դեմ պայքարի ուղղություններով։ Հայաստանի Հանրապետության անվտանգության նոր համակարգը ձևավորվել է անկախության հռչակումից 1991 թվականից հետո Ադրբեջանի հետ խորացող հակամարտության և Թուրքիայի կոշտ քաղաքականության պայմաններում։ Երկրի ներքին անվտանգության ապահովման աշխատանքին զուգընթաց կատարվել են նաև Արցախահանության և Ադրբեջանի հետ սահմանամերջ շրջանների բնակչության ֆիզիկական անվտանգության ապահովման միջոցառումներ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մարմինների հասարակության և պետության համար լուրջ փորձություն էր 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովում Նաիրի Հունանյանի հանցանքի կատարած ահաբեկչությունը, որի հետևանքով զոհվել են ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը և վարչապետ Վազգեն Սարգսյանը և այլ ուրիշներ։ Այժմ անդրադառնանք այստեղ։ Սովետական միությունը փլուզվեց։ Եթե պետությունը փլուզվում է, ապա Լևոն Տեր-Պետրոսյանը և ԿԳԲ-ի Հայաստանի պետը, ինչու են Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները ուղարկում Մոսկվա։ Իսկ Մոսկվայի ԿԳԲ-ի արխիվները սովետական միության անհետանում են, անհետացման ձևը և պատճառները նույնպես տեղեկացնեմ, որ հասկանաք, դրանք գնացին այնտեղ, որտեղից եղել է հրահանգ ստեղծել սովետական միություն և քանդել սովետական միություն, այսինքն արխիվները գնացին Անգլիա։ Իսկ ինչու միայն 15 հանրապետություններից միայն Հայաստանի ԿԳԲ-ի արխիվները Լևոն Տեր-Պետրոսյանը ուղարկեց Մոսկվա, նրա համար, որպեսի չերևա ազգությունը, կատարած ստորությունները և այն անձիկ, որոնք իրականում հայ չեն և այն անձիկ, որոնք ծախված ստոր ազնավորություններ են, նրանց տրվի այլ գնահատական, բարձրացրի նրանց ինքնարժեքը և նրանք կարողանան Լևոնի հետ միասին կառավարել Հայաստանը, որպեսի Հայաստանը հիմնահատակ ոչնչացնեն։ Ահա պատճառը, թե ինչու Լևոն Տեր-Պետրոսյանը միայն այս քայլով և այդ ժամանակվա ԱԱՑ-ի պետը, ԿԳԲ-ի պետը ավելի ճիշտ ասած, երկուսը միասին պետք է գնդակահարվեին հայ թեկուս հենց Ղարաբաղ կոմիտեի անդամների կողմից։
որը չարվեց։ Այժմ, որպեսզի ձեզ պարզ լինի, թե ինչ ֆունկցիաներ պետք է կատարեի Հայաստանի ազգային ծառայությունները անվտանգության։ Անվտանգության ծառայությունները առաջի հերթին պետք է ապահովեն պետության անվտանգությունը։ Եթե մենք ԿԳԲ-ին դիտարկում ենք սովետական միության ստեղծումից մինչև վերջին ժամանակները, բացի Գորբաչովի ժամանակը, ապա կայուն երկիր էր և ոչ մի թռչուն չէր կարող սովետական միություն անցնել, բացի Գորբաչովի ժամանակ։ Բայց Հայաստանում այսօր գտնվում է խայտառակ իրավիճակ, որը կրկնություն է 1915 թվականի։ Այստեղ կներկայացվի այն ամենը, որը ավելի լուրջ, ավելի լավ կարող եք հասկանալ սրա իմաստը, թե ինչպես կատարվեց 1915 թվականը և ինչ նմանություն կա 2018 թվականի միջև։ Առաջին, Հայաստանի Հանրապետությունը և Պակիստանը դիվանագիտական ոչ մի կապ չունեն։ Եթե դիվանագիտական կապ չունեն, այսինքն այդ երկրները իրար նկատմամբ ոչ մի տալ առնելի կամ մարդ տվյալ երկիր ուղարկելու իրավունք չունեն, այսինքն անկախ են իրար հետ, ոչ մի առանձնապես կապ չունեն, ոչ տնտեսական, ոչ քաղաքական, ոչ էլ տուրիստական և այլն։ Պակիստանը հանդիսանում է Ադրբեջանի գործընկերը և երաշխավորը։ Միևնույն ժամանակ Պակիստանը, ժողովրդի լեզվով ասած, հաթաթա է տալիս Հայաստանին, որ ցանկացած պայմաններում պաշտպանում է Ադրբեջանի շահը։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունն ժամանում 20,000 պակիստանցի տուրիստներ, ովքեր են նրանք, և պակիստանցի 20,000 տուրիստը ինչ գործ ունի Հայաստանում։ Դա ոչ թե 100 է, 200 է, 300, այլ 20,000։ Նրանց հետ չեմ վերադարձնում Հայաստանի անվտանգության ծառայությունները։ ԱԱՀ-ն ինչ է անում այդ կապակցությամբ։ Ոչինչ, և ինչու ոչինչ չի անում այդ կապակցությամբ։ Նույնը եղել է 1915 թվականին, այժմ տանք դրա բացատրությունը, որպեսզի հասկանալի լինի այդ ամենը։ Եթե մենք դիտում ենք Կարս քաղաքը, ապա որպեսզի այստեղ այս փողոց կամ այստեղ այլ փողոցներ, այլ տներ թուրքերը կարողանային ներխուժել, տարահանել հայերին, ապա նրանք պետք է ունենային 20-ից 50 անգամ մեծականակ զորք, որպեսզի դա կատարեին, թե պետ նշվում է, որ հայ տղամարդիկ զորակոչվել էին իբր բանակ Թուրքիայի Օսմանյան կայսրության կազմում կրվելու Եվրոպայի դեմ, և նրանց մորթեցին, մնացին կանայք երեխաները և ծերերը։ Կանայք երեխաները և ծերերը նույնպես ի վիճակի էին այդ պայմաններում պայքարելու։ Եվ եթե մենք դիտարկում ենք թաղամաս, դիտարկում ենք քաղաք, թեկուզ գյուղ, ապա ցանկացած տան մոտենալու համար նրանք պետք է 20 անգամ ավել զորք ունենային, որպեսզի կարողանային։ Բայց Օսմանյան կայսրությունը գտնվելով պատերազմի մեջ Եվրոպայում և միևնույն ժամանակ Հայաստանի այդպիսի հարցը և նույնիսկ քուրդերը, որոնք հետագայում թուրքերի հետ պայմանավորվածություն ստացան, ապա դա հնարավոր չէ ոչ մի քաղաք գրավել, եթե չունես ներսում լրտեսներ։ Եթե ոչ ոք տեղյակ չի, թե որ տունը ինչ կառուցվածք ունի, որ շենքը ինչ կառուցվածք ունի, որտեղ ինչպես կարելի է հարձակվել և ունենալ մոտարապես 1-ին 10 գոնե հարաբերությամբ լրտեսներ այդտեղ, չես կարող գրավել ոչ մի քաղաք, ինչքան էլ փորձես դա կատարել։ Դրա համար ինչ կատարվեց 15 թվականից առաջ։ Նախ հայկական այժմյան Թուրքիայի Անկարային մոտ, արևմուտքին մոտ մասերից սկսվեց հայերի տեղահանումը, և այդ տեղահանության ժամանակ հայերին մորթեցին, իսկ հայերի փոխարեն արևելյան մաս տեղափոխվեցին թուրքեր, քուրդեր, հայերեն իմացող,
որոնք իրենց ներկայացել են որպես հայեր և հայերի տներում ապաստարան ստացել, որոնք էլ հենց մորթել են հայերին։ Դա անգլիական հինգ խաղ է, այդ խաղով անգլիացիք ամբողջ մի մայր ցամաք, ամերիկա մայր ցամաքը ոչնչացրեցին, նույնը նաև Ավստրալիան։ Այդ նույնը կատարեցին թուրքերը և այդ նույնը այսօր կատարվում է Հայաստանում։ Դրա համար հայրենակիցներ պետք է այդ ամենը լավ հասկանալ, թե ԱԱՀ-ն ինչու է չտեսնելու դնում, որ ադրբեջանական փաստաթղթերով 20,000 Պակիստանի անձնագրերով ադրբեջանցի գտնվում են Հայաստանում։ Եվ ինչ են նրանք կատարում Հայաստանում այսքան երկար ժամանակ։ Ազերին Նախիջևանից մոտենում է և հսկում է ճանապարը, մեր պետական ճանապարը Մեղրի հետ կապող։ Լիսկան և Լևոն Տեր-Պետրոսյանը Զանգեզուրի ոչնչացում և մարդկանց տեղահանում վրնդուպ կատարեցին։ Այդ ամենը պատահական չէր, ոչ էլ Լիսկա անունով այդ թուրքը, որը կատարեց այդ ամենը։ Ինչն է դրա նպատակը։ Ադրբեջանցիք ցանկանում են այսպես կտրել Հայաստանը, որի հետ համաձայնվել են և Լևոնը, և Սերժը, և Ռոբերտը, և Նիկոլը, նրանց ծաղրացու Նիկոլը, համաձայնվել են դրա հետ։ Եվ այս մասը ամբողջությամբ պետք է հասնվի Ադրբեջանին, 15 միլիարդ ԱՄՆ դոլարի փոխարեն նրանք դեմ են գնում Հայաստանի պետությանը և վաճառում են այսքանը։ Որքան էլ ցավալի թվա, 50 անգամ ավել զենք ունեցող երկիրը, իսկ Հայաստանը թալանած մոտ 2 միլիարդ ԱՄՆ դոլարի կարգի թալանած Հայաստանը ոչինչ չունի։ Նարիմանովը 2016 թվականին իբր Ռուսաստանից վարկով 200 միլիոն դոլարի զենք գնեց, բայց այդ զենքերը 200 միլիոն դոլարի ինչ ֆունկցիա կարող են կատարել, և նմանատիպը միայն Լուկաշենկոից գնել է նաև Ալիևը։ Լուկաշենկոն Նիկոլին դրեց նալու մեխի արանք, ասելով վճարիր, ինձնից կստանաս ցանկացած բելարուսական զենք, ոչ թե բողոքիր, եթե տղամարդ ես, Պուտինին բողոքիր և մյուսներին ինչու են Ադրբեջանի զենք վաճառում, ոչ թե ինձ, վճարիր կունենաս։ Փաշինյանը պետք է Հայաստանից գողացած 30 տարվա ունեցվածքը, եթե նա հեղափոխություն էր կատարել, հետ բերեր և գներ զենք և արդյունաբերությունը զարգացներ, բայց Փաշինյանը Լուկաշենկոյի այս կոնկրետ պատասխանին արձագանք չտվեց, ցույց տվեց, որ ինքը միայն փսլինք է, ուրիշ ոչինչ։ Ազերին զենքի քանակով առավել է Հայաստանից 50 անգամ, նորից եմ շեշտում, 50 անգամ։ Դա ինչ է նշանակում, որ եթե 50 ադրբեջանցի զինված է, ապա եթե 50 հայ ունենք, միայն մեկը ունի զենք։ Այսինքն այդտեղ նույնպես մենք պարտված ենք, եթե մեր հանքերից և Հայաստանի Հանրապետությունից 30 տարում թալանվել է մոտ 2 տրիլիոն ԱՄՆ դոլար, որի մասին մենք տեղյակ ենք, որ միայն 102 միլիարդը հայտնի է, գտնվում է Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտի և Սերժի մոտ և նրանց մերձավորների, ապա դա լրիվ բավարար էր, 102 միլիարդից գոնե 20 միլիարդը բավարար էր, որ Հայաստանի և արդյունաբերությունը Նիկոլը զարգացներ և միևնույն ժամանակ զարգանար Հայաստանում այն գաղափարը, որ մենք ունենք համապատասխան զենք և բոլորի դեմ կարող ենք կռվել։ Բայց դա չի արվում և հենց նպատակը դա է, ինչպես 1915 թվականին ներխուժեցին հայկական տարբեր քաղաքներ և գյուղեր, իբր հայ փախստականներ են և ոչնչացեցին մեր քաղաքներն ու գյուղերը, այստեղ միայն ղարցն եմ ցուցադրում, որ թուրքը չէր կարող ոչ այստեղ, ոչ այստեղ թնդանոթներ տեղադրել, և Անգլիան միայն նորագույն թնդանոթները նրան հանձնել է 17 թվականից հետո, ոչ թե 15 թվականին, ոչ էլ թուրքերը համապատասխան զենքով, որը ունեին նաև հայերը, չէր կարող փոքրականակ իր զորքով կարողանար հայերին
ոչնչացնել կամ տեղահանել իրենց տներից։ Դա հենց կատարվել է նույն ճանապարով, նույն եղանակով, ինչպես հիմա Լևոնյան Նիկոլյան այդ բանդան կատարում է և 20,000 Պակիստանի անձնագրով ադրբեջանցի և թուրքեր գտնվում են Հայաստանում, և դրա մասին միայն ցածրաձայն խոսում է, ուրիշ ոչինչ։ Ինչ են կատարելու, այսպես կտրելու են Հայաստանը, մնալու է միայն գլուխը, 15 միլիարդը Լևոնը և մնացած սրիկաները վերցնելու են փախչեն, և իբր այսքանից հետո Հայաստանը պետք է ներկայացնի փաստաթղթեր, Ղարսը, Սարի Ղամիշը և այլը, որպեսզի վերադարձվի Հայաստանին։ Այս ամենը դրանք կեղծիքներ են, կեղծիք է ինչպես նաև, որ աշխարհի տերերին Ադրբեջանն այսօր ավելի պետք է, քան Հայաստանը, նրանք են ստիպում Հայաստանի ղեկավարներին։ Այդ մասին կխոսենք նաև հաջորդ ֆիլմերում, միայն նա, որ ազգության պայ ոչ մի ղեկավար չեր գնա ցանկացած քայլի, թեկոս նրան աստծոտիտ խոսել տային, որպեսի հայկական գոնե մի փոքր հողակտոր թեկոս մեկ քառակուսի մետր նվիրվեր այլ երկրի։ ԱԱԾ-ի նշանակությունը, վերջերս այսօր շատ մանեկանք չգտանք որտեղ, Աշոտ Մանուչարյանը մի լավ խոստովանություն կատարեց, ասեց, աշխարից 90 թվականից հետո մեզ մոտ էին գալիս տարբեր մարդիկ և մեզ առաջարկում, որ գործարանները, ֆաբրիկաները քանդենք, ձեր երկիրը կլինի տուրիստական երկիր, այսինքը հենց Ղարաբաղ կոմիտեն, ՀՇ-ն, Հայաստանի կառավարությունը հենց Լևոնի ժամանակ գնացել է գործարքի, ԱԱԾ-ն լուրը մնացել դրանով, դրա համար մենք շեշտում ենք, և ես դրան նախորդ գիտեի, ինչ Աշոտը արտասանեց, այդ մասին մենք տեղյակ ենք վաղուց, որ նրանց համոզել են, որ քանդեք, ավիրեք գործարանները, դուք կլինեք տուրիստական երկիր, կստանաք մեզնից գումարներ, բայց ձեր քանդեցին, ավիրեցին, ասացին, այս է իրավիճակը, դուք ոչ ոք եք այսօր։ Սա միգուցե մարդիկ հասկանան, Աշոտի ասածը, որպես միամիտ են եղել, բայց ցանկացած միամիտ կհասկանար, որ ինչու եմ ես իմ տունը քանդում, երբ որ նոր տուն կողքը չի կառուցում նա, ով ինձ առաջարկում է ավելի լավ տուն։ Այսինքն Ղարաբաղ կոմիտեն հենց այդ ժամանակ և բոլորը սրիկաներ են, և գնալով Լևոնի կառավարության Հայաստանը քանդելու լավագույն ծրագրին, ավիրեցին 1200 գործարաններն ու ֆաբրիկաները։ Դրա համար այսօր Հայաստանը գտնվում է այդպիսի վիճակում, այսինքն մենք ծառայի ծառա ենք, թե ովքեր են եղել եկողները, Ֆրանսիա, Գերմանիա և Անգլիայից ոչ ոք չի եկել, Անգլիայից ոչ ոք չի առաջարկել այլ տարբերակ, այլ միայն երկրորդական երկրները, Ֆրանսիա, Գերմանիա, Իտալիա և այլն, այդ երկրներն են եկել Հայաստան առաջարկել, քանդեք գործարանները կկառուցենք այսպիսի գործարաններ։ Այսինքն Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունները, նրանք ոչինչ էլ չեն կատարել, հենց սկզբից եղել են պետական հանցագործներ, ինչպես նաև պետական հանցագործներ են Լևոնը, Լյուդմիլան և այլն, նույնպես ԱԱԾ-ի բոլոր անդամները մինչ օրս հանդիսանում են պետական հանցագործներ, և այսօր հանդիսանում են Հայաստանը վերացման պետական հանցագործության վերջին իրականացնողները, ԱԱԾ-ի բոլոր ղեկավարները և Հայաստանի Հանրապետության անվտանգությունը ապահովող բոլոր կազմակերպությունները։ Հաջորդի մասին կխոսենք հաջորդ ֆիլմում, այսքան միայն։